Դիլիջանը հյուրընկալել է հայ-վրացական մշակութային խոհարարական փառատոնը, հանրահայտ Միմինո կինոնկարի մոտիվներով։ Քաղաքի կենտրոնական հրապարակում հնչում է բարեկամության խորհրդանիշ դարձած ֆիլմի երաժշտությունը, իսկ տեղադրված մեծ էկրանին ֆիլմի դրվագներն են։ Հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման, Տուրիզմի Հայկական Ֆեդերացիա հասարակական կազմակերպությունների նախաձեռնությամբ և զբոսաշրջության կոմիտեի աջակցությամբ Դիլիջանում այս ձևաչափով առաջին փառատոնին մասնակցում են նաև դրացի երկրին մեծաթիվ ներկայացուցիչներ։ Ներկայացված է երկու երկրների մշակույթը, ներառյալ խոհանոցը, գինիները, երկնու պարը։ Մենք պետք է ավելի հաճախ նման գեղեցիկ միջոցառումներ անցկացնենք։ Հուսով եմ, որ սա լինելու է շարունակական։ Փառատոնը կխթանի երկու երկրների միջև մշակութային և զբոսաշրջային կապերի զարգացումը, համոզված են կազմակերպիչները։ Նպատակ ունի առաջին հերթին նպաստել հայ-վրացական միջմշակութային երկխոսության ամրապնդմանը, բարեկամության ամրապնդմանը և նաև հայ-վրացական տարածաշրջանային միասնական զբոսաշրջային արդյունքի ամրապնդմանը, զարգացմանը, որպես առավել մրցունակ զբոսաշրջային արդյունք։ Բազմաթիվ հյուրերին և զբոսաշրջիկներին տաղավարներում գրավում է հայկական և վրացական ազգային խոհանոցը համու հոտի բազմազանությամբ, իսկ բեմահարթակում երգն ու պարը։ Նմանատիպ միջոցառումներ պետք է հաճախակի կրտնվեն։ Կարծում եմ, այդ բարձրացական հարաբերությունը լինում է ազգայինը ներկայացնելով, միմյանց ծանոթացնելով։ Ըստ Սեթրակ Մամուլյանի, փորձում են խոհարարական դիվանագիտության միջոցով մերձեցնել երկու երկրների պատկերացումները գալիքի հանդեպ, իսկ փառատոնի խորագրի ընտրությունը պատահական չէ։ Միմինո ֆիլմում լավագույնս է ներկայացված մեր երկու բարեկամ ազգերի փոխհարաբերությունները։ Միջոցառումը ուզում ենք, որ ծառայի միջ խոհարարական շրջանակների երկխոսության ծավալմանը։ Մենք ունենք նույն բնակլիմայական պայմանները, մենք նույն հավատալիքն ունենք, մենք նույն կենցաղավարության ձևը ունենք։ Այդ նմանությունները խոհանոցի, դրանք մեր ընդհանուր հարստությունն են, նմանությունները պետք է մեզ միավորի։ Երկար տարիներ համատեղ այսպիսի լայնածավալ նախագիծ չի իրականացվել ոչ Վրաստանում, ոչ Հայաստանում, թեպետ մենք ունենք ընդհանուր հետաքրքրություններ, ավանդույթներ, մշակութային և զբոսաշրջային պոտենցիալ։ Վրաստանի ժամանել են մշակութային կոլեկտիվներ, 30-ից ավելի տուր օպերատոր, բազմաթիվ գինեգործներ, ներկայացվել են տարբեր արտադրանքներ։ Այս նախագիծը կարծում եմ մեծ հեռանկար ունի, ունենք պայմանավորվածություն, որ հաջորդ տարի այն անցկացվելու է Թելավիում։ Իսկ Միմինո ֆիլմի հայտնի դրվագում Ռուբիկի, Դիլիջանյան ջրի գովազդը վրաց պատվիրակները չափազանցված չեն համարում։ У нас Дилижане в кухне открываешь простой кран, вода течёт. Второе место занимает Мири. Ռոզա Խաչատրյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։